Shanti. Aye. Amar Sarkov. Aye. Tsumesi. Gara. Տարբեր զորատեսակների կառավարում իրականացնող այլ կառույցների թվում 44-օրյա պատերազմին ներգրավել ուժերի գերլարումով եւ շուրջօրյա ռեժիմով իրեն վերապահված գործառույթներն է իրականացրել նաեւ պատերազմը սկսելուց 1 ամիս առաջ կազմավորված Պաշտպանության նախարարության զինծառայողների առողջապահական, սոցիալական պաշտպանության եւ վետերանների հարցերով գլխավոր վարչությունը։ Փաստացի գլխավոր վարչությունը, որը ստեղծված էր տարեկան X քանակի շարունների սպասարկման համար, հատուկ ուզում եմ նշել, որ անձնակազմը ընդտրտունջ կերպով ներգրավեց այդ գործընթացում շուրջօրյա խորհրդատվական կենտրոններ գործում, անգամ ենթակառուցվածները չէին համապատասխանում, բայց մարդիկ ուժերի գերլարումով կարելի ասել ամբողջ օրը ներգրաված այն աշխատանքների մեջ։ Պատերազմի առաջին իսկ օրվանից մինչև օրս վարչության սպաները ընդունում են մարտական գործողությունների ընթացքում զոհված, գտնվելու վայրը անհայտ, մարմնական վնասվածք, խեղում կամ հիվանդություն ստացած զինծառայողների ընտանիքների անդամներին, ծանոթանում նրանց խնդիրներին, տրամադրում անհրաժեշտ սոցիալ-իրավական խորհրդատվությունը։ Մեր կողմից բոլոր բարձրացված հարցերին տրվել են սպառիչ պատասխաններ։ Խնդրարույց հայցերի մի մասը բարձրաձայնվել են ներկայացվել վերադաս ղեկավարությանը համապատասխան որոշումներ կայացնելու համար, իսկ որոշ դեպքերում համագործակցել ենք նաև տեղական ինքնակառավարման մարմինների եւ այլ գերատեսչությունների համապատասխան ծառայությունների հետ, որպեսզի այդ հարցերին տրվեն համապատասխան լուծումներ։ Սրան զուգահեռ 2020 թվականի օկտեմբերի 5-ից վարչության սպաները իրականացրել են քաղաքացիական հիվանդանոցներում բուժում ստացող զինծառայողների, պայստազորայինների եւ կամավորականների կարիքների գնահատում, նրանց ապահովելով հիգիենայի պարագաներով, հագուստով, քայլակներով եւ հենակներով։ Լինում էին դեպքեր, երբ տղաները կապի միջոց չէին ունենում իրենց հարազատների հետ եւ մենք փորձում էինք դառնալ այդ կապող օղակը, տեղեկացնել ծնողներին, որ տղաները այստեղ են, իրենց հետ փարկասում ամեն ինչ նորմալ է։ Եվ դա մեր գործնական մի մասն էր պատերազմի օրերին։ Քաղաքացիական բուժհաստատությունների հետ փոխգործակցությունը շարունակվել է նաև հետպատերազմյան շրջանում։ Դրա շնորհիվ հանրապետության եւ արտերկրի լավագույն հայազգի բժիշկները իրենց ծառայություններն են տրամադրում պատերազմում վիրավորվածներին։ Այս առումով առավել հատկանշական է հատկապես Արտմետ բժշկական կենտրոնում օրեր առաջ իրականացված վիրահատությունը։ Հայաստանեին հրավիրվել Մոսկվայի առաջատար կլինիկաներից մեկի հայազգի մասնագետները, ովքեր Հայաստանում իրականացրել են 3 վիրավոր զինծառայողների ծնոտի բարդ վերականգնողական վիրահատություն, որը ընդհանուր առմամբ տևել է անընդմեջ 48 ժամ։ Այս ամենից զատ վարչությունը ստանձնել է նաև հաշմված զինծառայողների պրոթեզավորման գործընթացի համակարգումը։ Արդյունքում պրոթեզարաններում ամբողջ ծավալով իրականացվում է հաշմված զինծառայողների ապահովումը արդիական պրոթեզներով։ Այս պայդրությամբ օրինակ ընդունում է նախնական պրոթեզները հիմնականով փոխարինելու գործընթացը։ Պրոթեզավորումը ամբողջությամբ իրականացվում է պետության ֆինանսավորմամբ, ալվում է առավելագույնը, որպեսզի մեր զինծառայողները կրեն լավագույն պրոթեզները եւ շատ հեշտությամբ ինտեգրվեն առօրյա կյանքին։ Բացի այս, զոհված զինծառայողների հարազատների հոգսը հնարավորինս թեթևացնելու նպատակով վարչության սպաները այցելել եւ տեղերում իրականացրել են զոհված զինծառայողների եւ նրանց ընտանիքի անդամների ազգակցական կապը հաստատող հաստատխտերի ավակագրումը, որը անհրաժեշտ էր զինծառայողների ապահովագրության հիմնադրամի վճարումները օր առաջ իրականացնելու համար։ Դա մեր պարտականությունն է եւ պարտավորվածությունն է մեր զոհված զինծառայողների եւ իրենց ընտանիքի անդամների համար։ Իհարկե, աշխատել ենք հնարավորին չափով նեղություն չտանք ընտանիքի անդամներին եւ մեկ օր առաջ փորձելով ավելի շուտ ինչ-որ մի զոհված ընտանիքի անդամի թղթերը հավաքել եւ ուղարկել զինծառայողների ապահովության հիմնադրամ։ Զոհված զինծառայողների ուղարկավորության ծախսերի հատուցման գործընթացը առավել արագացնելու նպատակով սոցիալական հարցերի նախարարության հետ համատեղ կազմվել է կառավարության որոշման մեջ փոփոխությունների նախագիծ։ Ըստ որի զոհված զինծառայողի մահվան վկայականը ստանալու համար դիմող անձը քաղաքացիական կառուցման ակտերի կրացման համապատասխան տարածքային մարմնում միաժամանակ համատեղ հնարավորություն է ունեցել դիմելու նաև ուղարկավորության ծախսի հատուցման գումարը։ Այդ նախագիծը արագացված ձևով շրջանառվել եւ օրենքի ուժը ստացել 2020 թվականի օկտեմբերի 2-ին։ Արդյունքում մահվան վկայականի համար դիմող անձը այսուհետև միաժամանակ դիմում է ներկայացնում նաեւ ուղարկավորության ծախսերի հատուցման գումարի համար։ Նույնականացման հետ կապված խնդիրներ չառաջանալու բարակայում անմիջապես կատարվել է դիմումի հաստատումը, որը վճարող կազմակերպության միջոցով վճարվել է նույն օրը կամ առավելագույնը 2 աշխատանքային օրվա ընթացքում։
Հավելենք, որ մինչև օրս վարչությանը ենթակա Լեռնային Հայաստան առողջարանում ապաքինվում են հոգեբանական աջակցության կարիք ունեցող զինծառայողները, դե իսկ սոցիալական ապահովության և առողջապահական հարցերով վարչություն դիմել ցանկացող քաղաքացիները այսուհետև իրենց հարցադիմումները կարող են ուղղել socmed.shnik.mil.am էլեկտրոնային հասցեին։ Կփորձենք օպերատիվ կերպով արձագանքել նրանց հարցերը ուսումնասիրել հիմա այս պահին իհարկե աշխատանքային առումով մի փոքր այսպես սկզբնական պիլոտային փուլում է, բայց միգուցե դա հետագայում վերածվի անգամ համապատասխան էլեկտրոնային կառավարման հարթակի, որտեղ որ ոչ թե մեյլով, այլ ուղղակի քաղաքացին մուտք գործելով ուղղակի հարցումը գրելով արդեն համակարգի ինքնին կփորձի վերահսցեագրել դիմաստանարության եւ այլ։ Ներսես Սիվանյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ